Պատգամավոր Սամվել Ալեքսանյանը բազմիցս հայտարարել է, թե բիզնեսներ չունի, սակայն նախորդին վարչապետ Կարեն Կարապետյանին ուղեկցում էր իր դստերը պատկանող ձեռնարկությունում։ Պատգամավորից փորձեցինք ճշտել, թե որն է դրա պատճառը։ Ազնչանելի բիզնես չունեմ ես։ Իմ աղջկա արտադրություն էի, գնացել էի, հետո էլ ասի վարչապետն է գալի, ասի մեր վարչապետին դիմավոր եմ։ Պատգամավորը հավատում է, որ կառավարությունը կկարողանա 5% տնտեսական աճ ապահովվել։ Մեր դիտարկմանը տնտեսական աճ չապահովելու դեպքում Կարեն Կարապետյանը հրաժարական պետք է ներկայացնի, պատգամավորը պատասխանեց։ Կարեն Կարապետյանը 5% կանի։